Այսօր ժամը 1:30-ի սահմաններում ՀՀ Հյուսիս-Արևելյան սահմանագոտում են զորամասի պահպանության տեղամասում հայ դիրքապահների կողմից հայտնաբերվել, նախազգուշացվել և նախազգուշացմանը չենթարկվելուց հետո վնասազերծվել է Հայաստանի պետական սահմանը խախտած անհայտ անձ։ Ստորին վերջույթի հրազենային վիրավորումից հետո նրան ցուցաբերվել է առաջին բուժօգնություն, հետո տեղափոխվել է բուժհաստատություն։ Նրա կյանքին վտանգ չի սպառնում։ Նրա մոտ հայտնաբերված փաստաթղթերի համաձայն անձը հանդիսանում է Ադրբեջանի Հանրապետության Ղազախի շրջանի բնակիչ 1986 թվականի ծնված Էլվին Արիֆ Օղլու Հիբրագիմովը։ Հայաստանի ԱԱՀ քնչական դեպարտամենտում հարուցվել է քրեական գործ, ընթանում է նախաքննություն։